Ադրբեջանի զինուժը Սարուշենի ուղությամբ հրատարակ խախտածե գիրարելով ռացկային զենք։ Խաղաղության պայմանագրի նախագիծի վերաբերյալ Բաքուն դեռ չի արձագանքած հայկական կողմի առաջարկներուն։ Մեհեր Գրիգորյան։ Հայաստանի նախագահային հավատարմագրեր հանձնածե Եվրամիության նոր դեսպան Վասիլիս Մարակոս։ Կովգասի խաղաղությունը մեզ համար նույնքան կարևոր է, որքան դան խաղաղությունը, Աբդուլլահյան։ Սոչի մեջ Պուտին ու Էրդողան հացահատիկի գործարքի աբական քննարկած են։ Թուրքիո մեջ դարեգան քնաճը անցած է 58%-ը։ Ուկրաինայում մեջ պաշտպանության նախարար Ռեզնիկով պաշտոնեն գրաժարի։ Կիև հայտարարած է, որ գջեղկեր Ռուսաստանի պաշտպանության առաջնակիցը Զաբորոժիեի մեջ։ Ամերիկայի արտարադատության նախարարությունը ցանկություն ունի Կիևին փոխանցելու Ռուսաստանի սարեցված հաշիվները։ Բայդեն հայտարարած է Սի Ցինպինի հետ հանդիպման մտադրության մասին։ Նետանյահուն մտադիր է երկրեն արտաքսել էրիտրեացի փախստականները անգարկություններում պատճառով։